Հարգելի ներկաներ, սիրելի հյուրեր, եւ շնորհավորում նոր ազգային հայրենիքության ստեղծման կապակցությամբ։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի եւ Air Arabia-ի միջև կնքված համաձայնագիրը կարևոր քայլ է ազգային ավիափոխադրողի ստեղծման ճանապարհին։ Սա ռազմավարական նշանակության ներդրումային ծրագիր է եւ մեծ հնարավորություններ է ստեղծում Հայաստանում ավիացիայի զարգացման համար։ Հայաստանի ազգային ավիացիան մեծ համբավ է ունեցել իր ավանդույթներով եւ հայտնի եղել իր պրոֆեսիոնալ կադրային ռեսուրսով։ Համոզված եմ, որ այդ ավանդույթները վերածնվելու են ժամանակակից պահանջներին համապատասխան։ Համաձայնագրով ստեղծվելու է անկախ համատեղ ընկերություն, որը բազավորվելու է այստեղ Զվարթնոց օդանավակայանում, որպես բյուջետային low-cost ավիաընկերություն, նոր ազգային ավիափոխադրողը նպաստելու է զբոսաշրջության աճին եւ խթանելու է հարակից ոլորտների զարգացմանը։ Air Arabia-ն Մերձավոր Արևելքի եւ Հյուսիսային Աֆրիկայի առաջին եւ ամենամեծ բյուջետային ավիափոխադրողն է։ Ավիաընկերությունը թռիչքներ է իրականացնում 170 ուղություններով, հանդիսանում է աշխարհում ֆինանսապես ամենաարդյունավետ ավիաընկերություններից մեկը եւ այս համագործակցությունը ծրագրին հաղորդում է առավել մեծ գրավչություն։ Ուզում եմ նաև ընդգծել, որ նոր ազգային ավիափոխադրողի ստեղծման ընդլայնվելու են Հայաստանի քաղաքացիների օթային մարչելի եւ որակյալ ճամփորդության հնարավորությունները։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մի քանի կարևոր դերակատարների, ովքեր որ ուն ջանքերի շնորհիվ որ այս նախաձեռնությունը դարձել է իրականություն։ Առաջին հերթին Air Arabia-ի մեր գործընկերների դեմս ձեզ ադե շնորհակալ ենք ձեր նախաձեռնողականության, հաստատակամության համար, նույնիսկ բավականին ծանր տարվանից հետո ձեր դիրքորոշումը պահպանելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել անիտի մեր գործընկերներին, Անփափազանին, ովքեր վերջին շրջանում շատ ինտենսիվ եւ մեծածավալ աշխատանք են իրականացրել այս նախաձեռնությունը իր տրամաբանական ավարտին հասցնելու համար, եւ իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել Կավարիացիայի կոմիտեի նախագահին Տիկեն Այվազյանին, ով առհասարակ նշանակման օրվանից ջանք ու եռանդ չի խնայել Հայաստանում ավիացիայի զարգացման համար։ Շնորհավորում եմ այս ձեռքբերման համար բոլորիս եւ համոզված եմ, որ սա լինելու է հաջողված նախագիծ, որի արդյունքները տեսանելի են լինելու շատ կարճ ժամանակ։ Մաղթում եմ բոլորիս հաջողություն եւ բարի ներդրում։ Շնորհակալ եմ։